Կոբալտ 2016 մարտավարա մասնագիտական զորավարժությունների վերջին օրը ՀԱՊԿ անդամ երկրների օպերատիվ արձագանքման ուժերը սկսեցին մարտավարական վարժանքներով։ Բաղրամյան զորավարժանի կրակադաշտում ըստ նախատեսված սցենարի զորախմբերը պետք է 6 մարտավարական դրվագ ցուցադրեին։ Հենց առաջին պայթյունն էլ ազդարարեց գործողությունների մեկնարկը։ Առաջին գործողության ժամանակ ստորաբաժանումները կանխեցին ահաբեկչական ու դիվերսիոն ուսումնական գործողությունները։ Հատուկ նշանակության զորքերը զինաթափեցին տարածք թափանցած անօրինական զինված խմբավորման մարտիկներին։ Գործողությունների ընթացքում կիրառվեցին BRDM 2 մարտական մեքենաներ, Tiger կոչվող զրահատեխնիկա, Mi-24 ուղղաթիռներ, որոնց միջոցով դեսանտ իջեցվեց հավանական վտանգավոր գոտում։ Մարտավարա ուսումնական վարժանքից հետո ելույթներ ունեցան ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանն ու ՀԱՊԿ նախագահ Նիկոլայ Բորդյուժան։ Պարգևատրվեցին զորավարժությունների ժամանակ աչքի ընկած հատուկ ջոկատայինները։ Վլադիմիր Գասպարյանի գնահատմամբ թերություններն ու բաստողումները ավելի ակնառու դարձան այս հավաքների ժամանակ։ Նաև ընդգծեց, որ ոստիկանության հատուկ ստորաբաժանումները տարեստարի կատարելագործվում են։ Հմտությունները միշտ են պետք գալիս եւ հմտությունների կատարելագործումը պետք է տեսնել զարգացման դինամիկայի հետ միասին։ Մենք այս տարի ավելի լավն ենք, քան անցյալ տարի։ Անցյալ տարի ավելի լավ էին, քան նախանցյալ տարի։ Սպառնում է արդյոք միջազգային ահաբեկչությունը Հայաստանին հարցին, ոստիկանապետը պատասխանեց կարճ. Դրա վտանգը միշտ էլ կա։ Ահաբեկչությունից պաշտպանված չեմ ոչ մեկ։ Աշխարհը փոքր է դարձել, մարտահրավերները շատ են։ Այդ ամեն ինչը, եթե այսօր մեր հետ չի շփվում, վաղը մեր հետ կշփվի։ Եվ ես կարծում եմ, որ հատուկ ստորաբաժանումները պետք է այսօր պատրաստ լինեն հնարավոր վաղվա կամ հիսօրվա նման դեպքերի զարգացմանը։ ՀԱՊԿ նախագահ Նիկոլայ Բորդյուժան հավաքները կարևորեց ՀԱՊԿ հրամանատարության կատարելագործման տեսանկյունից։ Կազմակերպիչներից ու հատուկ նշանակության ջոկատների պատրաստվածությունից էլ գոհ էր։ Очень важное значение имела отработка вопросов управления. Շատ կարևոր նշանակություն ուներ տարբեր երկրներից ժամանած ստորաբաժանումների ղեկավարումը։ Սա կարևոր պահ է, երբ մենք կարողացանք համատեղ օպերատիվ գործողությունների ընթացքում ապահովել միասնական կապ, զինվածություն եւ ամենակարևորը՝ միասնական կառավարում։ Կոբալտ 2016 զորավարժության ավարտին Հայաստանի ոստիկանության հատուկ ջոկատայինները հանդես եկան ցուցադրական մենամարտերով եւ որ սովորական պայմաններում ուժի ցուցադրությամբ։ Աղվան Ասոյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։